Եթե այսօր Ադրբեջանը մենակ մնա մեր դեմ, մենք ջախջախենք նրան, ու Ալիևը դա շատ լավ գիտի։ Իմ տղաները կենթանի հերոսներ են։ Երբ զինամթերքը վերջացել է, նրանք գնդապետ Գագիկ Պողոսյան, United Armenia կետրոն գրում է։ 44-օրյա պատերազմին մասնակցած զորամասի հրամանատար գնդապետ Գագիկ Պողոսյան. Մենք եթե կռվեինք Ադրբեջանի դեմ, ոչ միայն մեր հողերը կպաշտպանեինք, այլև նոր տարածքային կորուստներ կպաճառեինք նրանց։ Մենք պարտվել ենք օթային պատերազմում, որը ղեկավարում էր Թուրքիայի զինված ուժերը։ Մենք փոքր ՀՀ-ն կռվել է իր ռազմական հզորությամբ ՆԱՏՕ-ի երկրորդ երկրի դեմ, էլ չեմ խոսում տարբեր պատերազմներում հմտացած սիրիացի պակիստանցի վարսկանների վերաբերյալ։ Եթե այսօր էլ Ադրբեջանը մեր դեմ մենակ մնա, մենք ջախջախենք նրան, ու Ալիևը դա շատ լավ գիտի։ Եթե կուզեք, Անկարան այս կռվից բարոյապես պարտված է դուրս եկել, իսկ սկզբանե Թշնամու նպատակ Արցախը կայծակնային պատերազմում ամբողջապես օկուպացնելն է եղել։ Ոչ կայծակնային պատերազմ եղավ, ու ոչ էլ Արցախն ամբողջովին օկուպացվեց։ Մենք 44 դիմադրեցինք ՆԱՏՕ-ի երկրորդ բանակին, մենք պաշտպանեցինք Արցախի մի հատվածը։ Էլ չեմ ասում, թե ինչ հսկայական կորուստներ պատճառեցինք Թշնամուն, տասնապատիկ ավելի։ Մենք մարտական խնդիր ենք արել ռազմաճակատի ամենադժվարին հատվածներից մեկում, որ օտանի մասում սեպիպես խրված են եղել հակառակորդ ուժերի մեջ։ Այո, մենք ունեցել ենք և մարտկային կորուստներ, և զինտեխնիկա ենք կորցրել, բայց մեր կորուստներն անհամատեղել են այն կորուստների հետ, որը պատճառել ենք Թշնամուն, Թշնամին բազմապատիկ տուժել է։ Իմ տղաները կենթանի հերոսներ են, իմ տղաները առյուծի նման են պաշտպանել հայրենիքը, ինքնազոխ խիզախ հզոր։ Իմ 3 ամիս առաջ զորակոչված զինվորը, երբ զինամթերքը սպառվել է, սվինդանակով է կռվել Թշնամու դեմ, սպանել են նրան և փակել ճանապարհը։ Կովսականում իմ տղաները գրոհի թույլտվություն էին խնդրում, լավ իմանալով իրենց ու Թշնամու ուժերի հարաբերակցությունը։ Իմ զորքի ոգին բարձր էր պատերազմի ժամանակ, ու իմ զորքը հոգեպես ընկճվելու պատճառ չունի նաև պատերազմի ավարտից հետո։